իր քաղաքականությունը, որ ասում է ոչ խելք ունի, ոչ մեղք։ Այսինքն ավելի շատ երևի Հայաստանի իշխանությունները իրենց դրել են անմեղսունակի տեղ, ցուցադրելով, որ դե գիտեք, անմեղսունակ ենք, մեր հետ գործ չունեք էլի, մեկը անմեղսունակ ենք, ինչ անելու եք, կանեք էլի մեկը։ Թողեք մենք մեր համար ասենք, կարկանդակ կրծենք, կուկուրուզ կրծենք։ Չէ, ինչու նա խնդրական շրջաններ են, Դե հենց, դե հենց գիտեք ոնց է, ամբողջ տարածաշրջանում դրված է լինել չլինելու հարցը, իրանց հետաքրքրում է միմիայն իշխանության հարցը, եւ դա էլ է չէ ցույց տալիս անմեղսունակության աստիճան։ Իսկ գուցե իսկապես Հայաստանը շատ ապահով դիրքում է գտնվում։ Վառվում է տարածաշրջանը, ասենք պատկերացրեք, որ ասենք վառվում է շենքը, դու կտուրի ինչ որ ծայրում նստած, ասես գիտեք ոնց է, այստեղ ապահով է։ Ընդհանուր տարածաշրջանն է վառվում։ Ինչի մասին է խոսքը։